Լիլիթ Արշակյանը Երևանի պետական համալսարանի ասպիրանտ, այժմ զբաղվում է բույսերի հայկական ենթատեսակներից, լյարդի ցիրոզի բուժման խառնուրդի մշակման աշխատանքներով։ Հայաստանում նմանատիպ աջակցությունները շատ կարևոր են, որպեսզի երիտասարդներին դրդեն դեպի գիտությունը եւ մնալ գիտության ասպարեզում, որոնք արդեն նորական գաղափարների ծնունդ կհանդիսանան, հա, եւ շարունակական, հա, նմանատիպ ծրագրերի շարունակական լինելու պարագայում է, որ ինչպես ասած պարոն Ենգիբարյանը, հա, գիտությունը դառնում է գիտելիք։ Գիտական ուսումնասիրությունը իրականացնում է հետազոտություններ եւ տեխնոլոգիաներ գիտաժողովի ասպիրանտների ֆինանսավորման ծրագրի աջակցությամբ, այս անգամ նաեւ հաղթողների թվում։ Նախաձեռնող կազմակերպությունները 3 հիմնական ուղղությամբ են աջակցություն տրամադրում մասնակիցներին, որոնցից մեկը ասպիրանտների ֆինանսավորման աջակցության ծրագիրն է։ Հայաստանի տարբեր համալսարաններից 33 դիմորդ ասպիրանտներից հաղթող է ճանաչվել 10-ը։ Ասպիրանտուրայի ֆինանսավորման ծրագրերը դրանք զուտ երիտասարդներին քաջալերման մեխանիզմ են, որպեսզի իրենք մնան գիտության մեջ եւ զուտ իրենց գիտական աշխատանքով զբաղվելու համար ստանան կրթաթոշակ, ինչպես օրինակ աշխարհի շատ երկրներում արվում է։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ծրագրի ղեկավար Ամալիա Առաքելյանի խոսքով, անկախ հաղթել չհաղթելուց իրենք շարունակելու են համագործակցությունը բոլորի հետ։ Մոտ 1 տարի յուրաքանչյուր ասպիրանտ կստանա 700 000 դրամին համարժեք գումար ամեն ամիս։ Գնահատումը, այսինքն աշխատանքների ստուգումը իրականացրել են ոչ միայն Հայաստանի մասնագետները, այլև Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայ ինժեներների եւ գիտնականների միության ներկայացուցիչները, եւ փաստենք, որ բացառապես օբյեկտիվ գնահատում է տեղի ունեցել։ Սա ունի հետաքրքիր նախապատմություն եւ հիմնականում արդյունքը նրանում կկայանա, որ մենք չենք դատարկի մեր հետազոտական ինստիտուտները, այսինքն աշխատանքի չեն հրավիրվի տարբեր մասնագետներ, այլ մասնագետները մնալով պետական համալսարանում տարբեր ինստիտուտներում կարողանան եւ վաստակել գումար գիտությամբ եւ կարողանան դասավանդել։ Նախաձեռնության կազմակերպիչները վստահեցնում են, այսքանով չեն սահմանափակվելու։ Նմանատիպ ծրագրերի իրականացումը շարունակական է լինելու։ Ավելին մտադրություն ունեն մագիստրոսական ծրագիրը ընդլայնել ֆիզիկայի եւ քիմիայի ուղղություններով։ Ալինա Սիմոնյան, Պարունեսյան, Երկիրն այսօր։